Կայունություն կուսակցության ղեկավար մարմինը, վարչությունը օրերս առաջ քննարկելով կուսակցության դիրքորոշումը առաջիկա ընտրությունների առնչությամբ կայացրեց որոշում։ Ըստ այդմ որոշվեց ոչ թե ինքնուրույն գնալ ընտրությունների, այլ սատարել առավել մեծ քաղաքական լսարան ունեցող ուժին, ինչպիսին է Ուժեղ Հայաստան կուսակցությունը։ Այժմ ես կընթերցեմ կուսակցության վարչության կողմից հաստատված հայտարարության տեքստը։ Կայունություն կուսակցության հայտարարությունը 2026 թվականի համապետական ընտրություններում Ուժեղ Հայաստան կուսակցությանը սատարելու մասին։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունն ապրում է իր բարդագույն ժամանակաշրջաններից մեկը։ Պատերազմական ծանր հետևանքներ, զոհեր, վիրավորներ, գերիներ, Արցախի հայաթափում, հայրենիքի սահմանների անձեռնմխելիության ոտնահարում, ավանդական արժեքների ձևախեղում, որի հետևանքով թուլացել է Հայաստանի պաշտպանունակությունը, խաթարվել երկրի անվտանգային համակարգը։ Խեղաթյուրվել է երկրի բարոյահոգեբանական դիմագիծը, գլխի վայր շրջվել են հային ու Հայաստանին բնորոշ հատկանիշները, հայրենասիրությունը, Արարատ, Արցախ բառերի օգտագործումը ներկայացում են որպես պատերազմի հրահրման առիթներ։ Իշխանությունները շահարկելով ընձեռնված լծակներն ու հնարավորությունները, պետական հեռուստատեսություն, մամուլ, ներկուսակցական ու աշխատանքային հանդիպումներ, առաջնորդվելով խմբակային շահերով, մոլորեցնում են հանրությանը, կերակրելով նրան ստի, վախի ու անորոշության ամենօրյա չափաբաժիններով։ Սուտն իրավամբ դարձել է պետական քաղաքականություն։ Անհրաժեշտության դեպքում սևը ներկայացում է սպիտակ, սպիտակը սև։ Հայաստանի Հանրապետության գոյությունն ու խաղաղության առկայությունը հանրահռչակվել են որպես օրվա իշխանության բացառիկ ձեռքբերումներ։ Ասես իրենցից առաջ Հայաստան ու հայկական պետություն գոյություն չեն ունեցել, իսկ խաղաղությունն էլ նոր երևույթ էր, որն իրենց շնորհիվ սկսեց ծագել արևելքից։ Վտանգավոր չափերի ասել հասարակության պառակտումը, անհանդուրժողականությունն ու ատելությունը հանրությանը քայքայում են ներսից, հարվածի տակ է հայտնվել հայ առաքելական եկեղեցին։ Այսպիսի մթնոլորտում ամենալավագույն ծրագրերն անգամ չեն կարող իրագործվել։ Հայաստանի Հանրապետությանը հարկավոր է նոր միջավայրի ձևավորում, փոփոխությունների իրականացում բոլոր բնագավառներում, ներքին ու արտաքին քաղաքականության ոլորտում հավասարակշիռ կեցվածքի որդեգրում։ Այո, մեզ այսօր անհրաժեշտ են փոփոխություններ։ Օրվա իշխանությունները դա անել չեն կարող։ Նրանք խճճվել են իրենց իսկ հյուսած անիրավության սարդոստայնի մեջ։ Ժողովրդավարության քողի ներքո հաստատվել է կառավարման մենիշխանական ձևը, որի միջավայրում լիարժեքորեն չեն գործում իշխանության տարբեր թևերի գործառույթները, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ստեղծված իրավիճակում ցանկալի փոփոխությունների հասնելու համար երկրին անհրաժեշտ են նոր մարդիկ ու քաղաքական նոր ուժեր, որոնք զերծ կմնան վերոնշյալ սխալներից ու գայթակղություններից։ Մեր դիտարկմամբ այդպիսի ուժ է իրենից ներկայացնում Ուժեղ Հայաստան կուսակցությունը Սամվել Կարապետյանի առաջնորդությամբ։ Ուստի կայունությունը իրատեսորեն գնահատելով իրավիճակը, ելնելով ընդհանուր գաղափարների եւ մոտեցումների նույնությունից, ինչպես եւ ընտրողների ձայները չփոշիացնելու նկատառումից, հայտնում է իր աջակցությունը եւ սատարում է Ուժեղ Հայաստան կուսակցությանը իր ընտրապայքարում։ Հորդորում ենք կայունություն կուսակցության անդամներին ու համակիրներին, կատարելով քաղաքացիական պարտքը, ակտիվորեն մասնակցել ընտրություններին եւ քվեարկել Ուժեղ Հայաստան կուսակցության ընտրացուցակի օգտին։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմաթ մեդիա AM կայքում։